Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Ես մի երկու օր առաջ նայում էի ինչ-որ ամերիկյան հեռուստալիք էր, հայկական, ամերիկյան, հայկական, և մի տիկին բացատրում էր, որ հայերը այսօր մեծ հաջողություն ունեն ամերիկյան շուկայում երաժշտության և այլն, ցույց մի հատված, երկու կերած խմած անձնավորություն, այսպես այն բեյսբոլ կեքով ամերիկյան, հա, դրանց անձնավորություն չի կարելի ասել, չգիտեմ ինչ են դրանք, խոսում են ապեր, իրար հետ խոսում են երևանյան են ամենա ժարգոնով, հա, այսինքն սա երևանյան դրանք վերջի գնացածներն են, կամ այնտեղ լավ պահպանել են դա, հա, իրար հետ խոսում են, ասում են լսան, ասենք թող մի հատ հայկական երգ, այլ հայ չի, մի հատ հայկական երգ երգի, ես ինչ-որ մի հատ կիսառապիզ երգ երգում ես ամերիկացին, ասում են վախ ախպեր ջան, վախ, ասես նայում ես ու քեզ զգում ես Երևանում, Երևանի ամենացարտարակարգ մի որևիցե հաստատությունում, ես ամբողջ աշխարհում այդպես, ամբողջ ռուսական այն ռեստորանային շուկան գրավել է մեր ռաբիզը, նույն այդ աղբը ինչ որ ստեղ է, տարել են, լցել են ընդեղ, և հիմա ռուսները մեզ ճանաչում են այդ երաշխությամբ, գնա գլուխդ գովասա Կոմիտաս, գնա ասա Խաչատրյան, Բաբաջանյան, հրամատի ռեստորան Արմենիա մայակը երգեն, կամ չգիտեմ ինչ որ մի ուրիշ բան, եսա հիմա մի բան էլ եմ ուզում ասել, որտեղ հեռուստատեսային ալիքները բացի հմեկից բոլորը կոմերցիոն են, բոլորին գումարա պետք է ապրելու, աշխատելու համար, դա բնական է, ոչինչ չես կարող անել, բայց վճարողը, ունակը վճարելու, դա այնց այդ կոմերցիոն արվեստն է, ռաբիս արվեստն է, որը այսինց, նայ մեզ են մուստև են 80% ռաբիս. Ես հայացք հայքից հաղորդման ես թողարկումը, ուզում եմ ավելի սրել և վերնագիր այսօրվա մեր զրույցի կոչել ապտակ հայքից, բավական է հանդուրժել, դա չի կարելի, չգիտեմ, ամեն օր մենք սպանում ենք մեր ինքնությունը, ինչքան կարելի է հանդուրժել, ես չգիտեմ, ես վախենում եմ մեկի տուն մտնել, հանկարծ հեռուստացույցը միացրած լինի, ուր ենք գնում, մենք մոռացել ենք, առավոտ զարթնում ենք, ինչ դուք չեք նայում երկնքին, արևի ծակելը չեք, բնությունը, այսինքն ոնց կարելի է այդ իմպուլսները մերցնել և օրը վերջացնել այդ գրեհկաբանությամբ, սարսափելի բան է դա, մենք դրա մասին խոսել ենք իրար հետ, երկու ճանապարհ եմ ես առայժմ տեսնում, կարող է երրորդներ կա, չորրորդներ կա, չգիտեմ, մեկը դա ձեռոցն է տել այդ արվեստին, այդ մշակույթին, արգելել պետական մկանը, չգիտեմ, հետապնդել նույնիսկ և վերջապես տանել գնդակը արել այդ մարդկանց, որ պրծնել, մյուսը մի գուցե հնարավոր է երկրի լավագույն ուժերը մոբիլիզացնել, որոնք վերցնեն այդ ռաբիզը իրենց, վերափոխեն, չգիտեմ, ինչ-որ ձևով, ես ասեմ, մի քիչ համաձայն չեմ ինչ առնում, եթե նույն խնդիրը Կոմիտասը փայլուն լուծեց, նա ոչ թե վերցրեց ռաբիզ փողոցային էժանակ, այլ ազգայինը, տոհմիկը, բոլոր ժողովրդի մեջ կուտակած այդ արժեքները մաքրեց ժամանակի կեղտից, և հայտնաբերել, որոնք պիտի մաքրվեն պարզապես, չէ, մաքրեց, տակը բան չի մնում, դա արևելյան, թուրքական, պարսկական, ուրեմն պիտի նորը ստեղծել, ասենք այնպիսին, որ այս հասարակությանը այդ ճաշակի, այդ մակարդակի մարդկանց համար ընդունելի լինի, պիտի ինչ-որ մի բան տաս փոխարենը դա, Գրիգոր, ես այն կարծիքին եմ, որ հեռուստատեսությունը այ ինչ որտեղ համաձայն եմ քո սկզբի ասացի, որ հետ որ դա հասարակության հայլինն է, բայց դա վատ առումով է, որ հայլինն է, ինքը պիտի դառնա հենց հասարակությանը առաջ մղող, ոչ թե քո ասել ոնց որ դու ես ներկայացնում և ճիշտ ես ներկայացնում, ամենաստորին խավի ճաշակի բավարարող նրանց հետևից գնացող, հիմա բայց սենց մի խնդիր, հեռուստատեսությունը միայն չի կարող այսօրվա նկարագիրը ունեցող երկիրը ունենալ բարձր հեռուստատեսություն, չի կարող, չէ, այսօրվա երկիրը հանկարծ փայլուն ֆուտբոլ ունենալ, ամեն ինչ իրար ներդաշնակ է, և ուրեմն արմատը շատ ավելի այլ տեղ է, ես չգիտեմ, ցանկացած նման խնդրի առջև կանգնելուց ես միշտ հիշում եմ Միասնիկյանին, որ երկրի ղեկավար լինելով նախ այդ լուսավոր տեսիլը դրեց որպես
հզոր գաղափարախոսություն եւ անգամ դրսից մարդկանց կանչելով եւ այլ փորձեց կառուցել այդ երկիրը եւ հոգեվոր դաշտում եւ նյութական դաշտում բոլոր ոլորտներում, այսինքն մեզ բացակայում է, մենք եթե միասին սովորել ենք, մենք գիտենք, որ ստեղծագործության մեջ ամենակարևոր կոմպոնենտը, որը հավաքում է բոլոր գեղարվեստական մնացած բաղադրիչները, դա գերխնդիրն է, մեզ գերխնդիրն է պակասում։ Այսօր մենք լուծում ենք կենցաղային խնդիրներ, այսօր սրադ եմ ենք պայքարում, հետո միսի դեմ, բայց ուր են գնում։ Նա ասեմ կեզ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։